Դրսում ձմեր է ու շատ լուսավոր է, դրսում նաև 2024 թվականն է, իսկ մեզ մոտ տաղավարում պարզապես հրաշալի հյուրեր, մարդիկ ու մենք իսկապես շատ սիրում ենք, մարդիկ ովքեր միշտ եղել են սպասված, եւ իհարկե մարդը, ում կարելի է այդպես մոտավորապես ասել, բերվարածների կնյազը, նույն ինքը Արտյոմ Կարապետյան, բարև Արտյոմ ջան, բարև Արտյոմ ջան, ձեզ շատ ուրախ նոր տարի, ձերն էլ շատ ուրախ եմ ձեզ տեսնելու, որովհետեւ շատ վաղուց չենք հանդիպել, ուրախ եմ. Ուրախ եմ, որ այս առիթով ենք հանդիպել. Գեղեցիկ է, չէ՞, մեր տաղավարը։ Շատ ցավալի է, որ ես նոր տարիներին տես չեմ հավատում ձմեր պապիկներին, բայց այս ամեն ինչը փորձում է ինձ ամեն դեպքում ստիպել, որ պետք է մեկ-մեկ գնալ այդ կողմ, էլի։ Կարապետյան, իսկ դու երբ սկսեցիր չհավատալ ձմեր պապիկին, անկեղծ ասած չէի հավատում դեռ մանկուց, որովհետև ձմեր պապիկի ու Ջունանուշկի շորերը մայրս մեր տանը կարում էր, ես արդեն գիտեի այդ շորերը ում համար էր, այդ հեքիաթը իմ մեջ վերջացավ, բայց ես կուզենայի, որ ես եւ իմ նմանները հենց այս տարի այդ հրաշքին փորձեն գտնել, հավատալ, բայց դա մեզանից է կախված, հենց մեզանից, հավատա։ Արի սկսենք տարին հավատալով, որ ձմեր պապիկ կա, ես համաձայն եմ, եւ իրագործվելու են մեր բոլորի երազանքները։ Դա նշանակի արկի գիր։ Ես գիտեմ, որ Արտյոմ, դու երկար տարիներ Հայաստանում չէիր, բացակայում էիր Հայաստանից, որտեղ էիր, ինչով էիր զբաղված, եւ Սանկտ Պետերբուրգում էի, զբաղված էի խառ աշխատանքներով, ոչ մասնագիտական, նաեւ մասնագիտական նկարանում ունեցանք այնտեղ փոքրիկ ֆիլմ, փոքրիկ պրոյեկտ, նույնիսկ ես այնտեղ փորձեցի թողարկել հայկական ամսագիր դեմո տարբերակով, ամեն դեպքում դա իմ մոտ ստացվեց, ինչ որ ինձ հետաքրքիր էր, ինչ որ ես կարողանում էի ինձ գտնել այդ աշխատանքի մեջ, ես մտնում էի։ Ենթադրում եմ, որ դու նաև օտար ափերում դիմավորել ես նոր տարի։ Հա, հայերի առանձնահատկությունը, եթե համեմատենք հա ռուսների եւ հայերի, ինչպես ենք մենք նշում եւ ինչպես են նշում օտար ազգիները եւ որն է քեզ ավելի սրտի մոտ։ Դրանք ավելի շատ են խմում, քան հա, բացի դրանից, այո, բնականաբար ինձ հարազատը մերը, բայց նրանք էլ են շատ հետաքրքիր տոնում, ճիշտ նկատեցին, ոչ միայն ամանորին, այլ ուրբաթ ժամը 5-ից մինչեւ երկուշաբթի առավոտ 8-ը։ Սիլոտկա պատշուբ է, ստալիշնե սալատ, վոդկա ի սալա, վսյո։ Բայց այն, որ այդ քաղաքը առանց նոր տարվել գերեցիկ է, դու պատկերացրեք նոր տարվա օրերին ինչ տեսք է ստանում Սանկտ Պետերբուրգը, Նևսկի պրոսպեկտը, իմ այս տարվա ցանկություններից մեկն է, չէի ասի երազանք, բայց ցանկություններից մեկն է անպայման լինել Սանկտ Պետերբուրգում, որտեղ ես դեռ չեմ եղել եւ գիտեմ, որ մեծ բան եմ բաց թողել։ Ես էլ ծիմա ձեր պապիկին նամակ եմ գրում, էլի նշանակ հավոսված եմ։ Երկու նամակ գրիֆ եմ տվել, մի հատ նոր տարվա գիշերը, որ այդ լուսավորությունը տեսնես, մի հատ էլ անպայման ամառը ու անպայման արևային օր, որ շատ դժվար է այնտեղ ճարել հայտայտելը, բայց արևային Պիտերը շատ սիրուն է։ Ալեի Պարուսա այդ ժամանակ հարկավոր լինել, հատկապես մայիս ամսին, եւ սպիտակ գիշերներ են Պիտերում, իսկ Պիտերը դա իսկապես հրաշքան է, Սանկտ Պետերբուրգ դա երազանքների իրականացում։ Հա, հեքիաթական շատ խելար ճարտարապետություն ունի այդ արևային օրինչը, նշեցի, որովհետեւ քաղաքը կառուցված է 200 եւ ավել կղզիների վրա, այսինքն ամբողջ ժողին կարելի ասել ջրի վրա է, ու արևային օրերին արտացոլանքը ջրի կրկնապատկում էր այդ գեղեցկությունը, այդ վարգույները, այդ քաղաքի, ոնց որ խաղալիքից սարկած քաղաք։ Արտյոմ ջան, ինչ ծավեց 2023 թվականը քեզ եւ ինչ սպասելիքներ կա 2024 թվականից։ Օ, լավն էր 2023-ը իմ համար, արդեն Հայաստան վերադառնալուց հետո, որովհետև 23-ին կարելի ասել հունի մեջ ընկա, նկարահանվեցի մի քանի պրոյեկտում, գեղարվեստական, կարճամետրաժ երկու ֆիլմերում, երկու սիտքոմերում, ճիշտ է, այս անցած տարի չունեցա իմ մոնոներկայացումը, բայց այն արդեն սկսել է 2022-ին, հաջողությամբ անցել է պրեմիերաները Գյումրիում եւ Երևանում, պլանավորում ենք այս տարի խաղալ ու հնարավորինս շատ, որովհետեւ կուզեմ, որ շատ մարդ տեսնի այդ շատ համով ներկայացումը։
Քիչ առաջ խոսում էինք Սանկտ Պետերբուրգից, տպավորություններից, քո իսկապես շատ գեղեցիկ քաղաք է, ես գիտեմ, որ դու շատ ես սիրում նաև Երևանը, բայց չգիտեմ ինչու համոզմունք ունեմ, որ քո համար աշխարհի ամենասիրուն քաղաքը քո փոքր հայրենիքն է, քո ծննդավայրը։ Ինչ կմաղթես գյումրեցիներին։ Իմ խնդրանքս նաև գյումրեցիների մաղթանքը դու քնչի Գյումրու ու Գյումրվա բարբարը մեծ աջակով ես կուզեմ, որ իմ լեննականցիները, սրբները, ես գիտեմ, որ բաց է, բայց ու գիտեմ այդ դռների մեծությունը, բայց կուզեմ, որ ավելի շատ բացի, որովհետև շատ ու շատ մարդիկ դեռ պետք է գան ու իրենց մեջ հայտնաբերեն Գյումրին ու գյումրեցուն։ Ինչքան փակված դռներ, որ կան թող որ բացվեն այս գիշեր, նոր տարին։ Երբ ենք սպասում քո ներկայացմանը, կա արդեն նշանակված օրը։ Նշանակված օր չունեմ, բայց ինձ թվում է գարնանից կսկսվի։ Հրաշալի է, մենք դեռ անպայման կլուսաբանենք, մենք քեզ կհյուրընկալենք, իսկ հիմա ևս մեկ անգամ ասում ենք շնորհավոր քո նոր տարի, քո ընտանիքին հաջողություն, առողջություն, քո հարազատներին։ Շնորհակալ եմ, շնորհավոր բոլորիս։ Առողջություն եւ ճամփորդություն։ Լավ մնացեք։ Բացված ծեցել եմ արդեն արժանավայրել ապրելու համար։ Շնորհավոր ամոնով։ ԵՒս մեկ անգամ արդից օգտվելով ուզում եմ հատուկ շնորհավորել գյումրեցիներին, հատուկ շնորհավորել լոռեցիներին, հատուկ շնորհավորել սյունեցիներին, հատուկ շնորհավորել երևանցիներին, վաղարշապատի ասացի, վաղարշապատի Էջմիածինին, այո, եւ իհարկե կատակմիկո բոլոր այդ մարդկանց, ովքեր հպարտորեն կրում են Յան ազգանունը եւ ապրում են մեր դժվար ապրող ժամանակներում, բայց եւ այնպես հայրենիքում։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր։